Մեր օրերում հատկապես տոնական օրերին գրեթե ամենուր ականատես ենք լինում փողոցային առևտրի։ Մեր համակարգախոսները պետք է գիտակցեն, որ ոչ սահմանված վայրերում առևտուր անելը առաջացնում է վարչական պատասխանատվություն։ Հայաստանի Հանրապետության վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի 72-րդ հոդվածի համաձայն ոչ սահմանված տեղերում առևտուր անելը, բացառությամբ սույն հոդվածի 2-րդ մասով նախատեսված դեպքերի, առաջացնում է տուգանքի նշանակում պաշտոնատար անձի նկատմամբ սահմանված նվազագույն աշխատավարձի 50-ապատիկից մինչև 70-ապատիկի չափով։ Ռուսական ցակում ունեցող գյուղատնտեսական արտադրանքի ոչ սահմանված վայրերում առևտուր անելը առաջացնում է տուգանքի նշանակում քաղաքացիների նկատմամբ 15,000-ից 20,000 դրամի չափով։ Սույն հոդվածի առաջին մասով նախատեսված արարքը վարչական տույժի նշանակման օրվանից հետո 1 տարվա ընթացքում կրկին կատարելը առաջացնում է տուգանքի նշանակում սահմանված նվազագույն աշխատավարձի 90-ապատիկից մինչև 100-ապատիկի չափով։ Սույն հոդվածի 2-րդ մասով նախատեսված արարքը վարչական տույժի նշանակման օրվանից հետո 1 տարվա ընթացքում կրկին կատարելը առաջացնում է տուգանքի նշանակում սահմանված նվազագույն աշխատավարձի 40-ապատիկից մինչև 50-ապատիկի չափով։